Բարև ձեզ, ես Գրիգոր Կիրակոսյանն եմ։ Ես այսօր կներկայացնեմ իմ ամբողջ խաղալիքներն։ Սա Չիբուրաշկան է։ Սա Չիբուրաշկան է։ Իսկ սա չգիտեմ ինչ խաղալիք է։ Սա Ստիչն է, իմ ամենասիրած խաղալիքը։ Սա Գենան է, սա Չիբուրաշկան է։ Իսկ սա թաղիկ է, սա իմ ամենասիրած մեծ արջուկն է, Միկի Մաուսն է, էն մյուս արջուկն է, էս մյուս արջուկն է, արջուկը էլի, ոզնին, էս մյուս ոզնին։ Թե միջին որը շունիկը երկրորդ, և սա էլի չեմ հիշում, սա իմ դրոշակներն Արցախի և Հայաստանի երկու հատ։ Սա եղնիկն է, սա Բուբան է, սա էլի Միկի Մաուսն է, սա Վինի Պուխն է, սա էլի պանդան է, սա պինգվինն է, սա ձուկն է, սա էլի արջուկ է։ Եվ սա էլի, և ես սրանով Միկի Մաուսով քնել եմ իմ օրորոցի մեջ փոքր ժամանակ։ Եվ սա էն երրորդ շունիկն է։ Էս էլ է շունիկ։ Այս ամբողջը մեզ էլ մուգիկն է, կրյան է, ծաղիկ է։ Էս սա թամբուկն է, իմ ամենասիրած խաղալիքները։ Ես սրանով երգեր էի կազմակերպում։ Պակա, այսքանով կավարտենք մեր զրուցելը։